Գարեհատ թագավորի մասին։ Չեխական հինավուրց զրույցներ։ Երբ անհետ չքացավ թագավոր Սվատոպլուկը, Մորավիայում մտածեցին ուրիշին ընտրել։ Սկսեցին փնտրել մի մարդու, որ արժանի լինի թագավորական գահին։ Այդ ժամանակ Բշերովսկում Խրոպին ամրոցում ապրում էր ընդարձակ հողային տարածությունների տեր Միզեման, որ վայելում էր բոլոր հարևանների համակրանքը և իր հպատակների սիրելին էր։ Նա իր հպատակների հետ վերաբերում էր մարդկայնորեն և մեղմ։ Բնականից խելոք լինելով, նա իր հպատակներին դատում էր իմաստությամբ և իրավացիորեն։ Եվ պաներն ու զեմաները ասացին իրար. «Ինչի համար ուրիշ տեղ իշխանավոր փնտրենք, երբ այդպիսին մեր մեջ կա»։ Եվ միաձայն, առանց վեճերի ու տարաձայնությունների, թագավոր ընտրեցին Խրոպինի զեմանին։ Ողջ երկրում գովաբանեցին այդ ընտրությունը և շատ ուրախացան հաջող թագավորի համար։ Մորավյան թագավորության բոլոր զայրամասերի հետ ծանոթանալու համար թագավորը սկսեց շրջել իր երկիրը։ Ամենուրեք նրան մեծարում էին, ընդունում մեծ հանդիսավորությամբ։ Լիներ դա Մորավիայի հարավում, որտեղ հասունանում էր խաղողի ընկույզներ, լիներ դա օրհնված Գանայում կամ Հյուսիսում, Արևելքում և Արևմուտքում, անտառապատ բլուրների միջև ընկած լայնատարած հովիտներում։ Ամենուրեք ձգտում էին սիրաշահել նրան։ Պաներն ու զեմաները գլուխ պատրելով ձգտում էին նրա բարեհաճությանն արժանանալ։ Քծնում էին, շողոքորթիչ ծառայություններ մատուցում, նվերներ էին բերում, զվարճություններ, աղմկալի խրախճանք էին սարքում։ Վերադառնալով Խրոպին, թագավորը տխրեց։ Նրան թվաց, թե ամրոցը չափազանց խաղաղ է և ամայի։ Ոչինչ չէր սփոփում նրան, նույնիսկ նրա հավատարիմ ու սիրելի կնոջ քնքուշ նվիրվածությունը։ Աղմկոտ զվարճությունների կարոտ զգաց և վերջապես կանչեց պալատականներին և հրամայեց խնջույք սարքել և բազմաթիվ անվանի հյուրեր հրավիրել։ Հիանալի ձիերի վրա մորթեպատ թանկագին հագուստներով շքեղ գոտիներից փայլատակող թրեր ու սուսեր կախած և ձկնկուլի փետուրներով զարդարված հարուստ մորթեգնդակները գլխներին, Խրոպին ժամանեցին պաներն ու զեմաները։ Մորավիայի բոլոր ծայրերից հավաքվեցին նրանք և այնքան շատ էին, որ դժվարությամբ տեղավորվեցին ամրոցում, իսկ սպասավորներն ու ձիերը լցվեցին փոքր քաղաքը։ Եվ ամրոցում ծայր առան խնջույքներ, ուրախություններ ու զվարճանքներ։ Այդ ժամանակից ի վեր թագավորի կամքով հաճախ էին հյուրեր հավաքվում ամրոցում։ Հնչում էին ուրախ ճառեր, կազմակերպվում էին զվարճություններ, կատակներ, փայլուն զինա խաղեր, գինին հոսում էր գետի նման։ Երբ գեղջուկները, երեկոները վերադառնում էին դաշտից, Խրոպինի ամրոցում արդեն թնդում էր ուրախությունը։ Զնգում էին գինու բաժակները և կերոնների ու մոմերի լույսի տակ հնչում էին խնջույքի երգերը։ Իսկ երբ ծանր աշխատանքից հետո հանգիստ առած մարդիկ վաղ առավոտյան նորից դաշտ էին գնում, ամրոցում դեռ չէր դադարում ուրախ խնջույքը։ Մտահոգ և խիստ հայացքով էին նայում գյուղացիները արքայական ամրոցին ու ասում, հազիվ թե այդպիսի կառավարումից մի բան դուրս գա։ Եվ ամեն անգամ հիշում էին իրենց թագուհուն ամբողջ հոգով, ցավում նրա համար, լավ գիտենալով, թե որքան ծանր է նրա կյանքը և ինչպես է առանձնանում այդ ցոփ խնջույքներից ու զվարճություններից։ Ժողովուրդն իզուր չէր անհանգստանում։ Այդպիսի շռայլ խնջույքների համար թագավորին արդեն չէին բավականացնում ոչ միայն իր սեփական դրամական միջոցները, այլև պետական գանձարանի հարստությունը։ Նա սկսեց ժողովրդի վրա նորանոր տուրքեր դնել, և քանի գնում, այնքան ավելանում էին հարկերը։ Թագավորը կարգադրեց հարկահավաքներին ոչ ոքի չխնայել, իսկ նրան, ով չի վճարի, խստորեն պատժել։ Ժողովուրդն այլևս երկյուղով չէր նայում Խրոպինյան ամրոցի կողմը, այլ զայրույթով ու ատելությամբ։ Բոլորն էլ նախատում ու բողոքում էին արքայից,
բայց գյուղացիների վերաբերմունքը դեպի իրենց թագուհին առաջվա նման անփոփոխ էր մնում։ Հուզմունքով էին պատմում, թե նա ինչպես է ժողովրդի համար խնդրում թագավորին, ինչպես է աշխատում համոզել, չտանջել և չճնշել խեղճ մարդկանց։ Այս բոլորը զուտ ճշմարտություն էր։ Բայց ոչ ոք չտեսավ թագուհու արցունքները, որը թափում էր նա մենակ ժամանակ բոլորից թաքուն։ Ոչ ոք չլսեց, թե նա ինչպես էր դողում թագավորի կյանքի համար։ Եվ հանուն նրա հանդեպ տածած սիրո աղերսում մեղմել կոշտացած սիրտը։ Թե ինչպես էր թագավորը բղավում նրա վրա, կոպտորեն ետ վանում, և նա ինչպես էր դողդողալով ու երերալով գլխի կոր դուրս գալիս թագավորի մոտից, և ինչպես էին արցունքներից ու ամոթից մթնում նրա աչքերը։ Եվ մի անգամ, երբ թագավորը նոր ծանր տուրք դրեց ժողովրդի վրա, և թագուհին նորից սկսեց խնդրել, որ խղճա ժողովրդին, թագավորը ցասումով բռնկված դուրս քաշեց սուրը և այնպես կատաղած ընկավ իր կնոջ հետևից, որ նա հազիվ կարողացավ դուրս պրծնել շեմքից։ Վայրենի զայրույթով բռնկված թագավորը հրամայեց, որ նույն պահին առանց ուշացնելու դուրս գցեն թագուհուն ամրոցից, և որ նա էլ երբեք իր աչքին չերևա։ Եվ երբ պատուհանից նայեց դեպի դարպասները, ստուգելու համար իրագործում են իր հրամանը, թե ոչ, նորից նկատեց դժբախտ թագուհուն և նորից բռնկվեց նրա մեջ անզուսպ կատաղությունը։ Դուրս թռավ իր պալատից, մերկացրած սուրը ձեռքին, և ընկավ կնոջ հետևից։ Դա էլ թագուհու բախտիցն էր, որ նա ժամանակին նկատեց այդ, բայց ումից կարող էր օգնություն կամ պաշտպանություն խնդրել։ Մահվան սարսափով թագուհին նայեց շուրջը և ապաստան չգտավ։ Միայն ճամփի եզրին երևում էր գարու հասած լայն ու բարեբեր արտը, որի անթիվ ոսկի հասկերն ու քիստերը շաղախվել ու ձուլվել էին արևի լույսին։ Բացվեց լայն արտի խաղաղ մակերեսը, հասկերը ծածանվեցին և նրանց միջև մի պահ փայլեցին թագուհու ոսկյա մազերը։ Վազում էր նա գարու արտի միջով, և հանկարծ անհետացավ։ Կարծես թե ընկղմվեց ոսկյա ջրապտույտի մեջ, և իսկույն ալիքները կրկին հանդարտվեցին։ Գարու արտի մակերեսը փակվեց, և ամեն ինչ խաղաղվեց, ինչպես ծովը անդոր եղանակին։ Թագավորը վրա հասավ և ապարդյուն սկսեց փնտրել, թե ուր կորավ իր կինը։ Գյուղական կանայք գտան թագուհուն, և նրա մոտ մի մանկիկ, այստեղ էր նա երեխա ունեցել, տեղափոխեցին երեխային գյուղը և հոգատարությամբ խնամեցին նրան։ Իսկ թագաժառանգին Գարեհատ անվանեցին, ի հիշատակ նրա, որ ծնվել էր գարու արտի մեջ։ Հավաստիանալով այդ ապաստանի մասին, թագավորը չխղճաց անգամ իր հարազատ որդուն, և հրամայեց կնոջն ու որդուն վտարել Խրոպինից։ Զինվորները վերցրին նրանց և տարան հեռավոր երկրներ, թե ուր ոչ ոք չիմացավ։ Բայց թագավորը չէր կարողանում իր մտքից հեռու վանել այն ամենը, ինչ կատարվել էր։ Հաճախ նրա աչքի առջևում երևում էր սիրելի կնոջ տանջահար դեմքը։ Հաճախ մտածում էր միակ որդու մասին, բայց ավելի շատ նա սկսեց հիշել նրանց, երբ հագեցավ այդ հրավիրված խնջույքներից և դատարկ հաճույքներից։ Եվ այնպիսի կարոտ համակեց նրան, որ մարդիկ ուղարկեց կնոջ և որդու հետևից, որպեսզի գտնեն և վերադարձնեն իր մոտ, Խրոպին ամրոցը։ Վերադարձան դեսպանները մեծ շփոթմունքի մեջ։ Թագուհուն նրանք չէին գտել։ Թագավորը խոցվեց վշտից, երբ լսեց, որ թագուհին և թագաժառանգն անհետացել են, և ոչ ոք չգիտե թե ուր։ Անմիջապես մարդիկ ճամփեց փնտրելու։ Առաջինը գնացին Խրոպինի բնակիչները, իսկ նրանց հետևից նաև Փշերովի բոլոր մարդիկ։ Բոլորն էլ հաճույքով և ուրախությամբ էին գնում, որովհետև բարի թագուհին բոլորի համար էլ սիրելի էր։ Թագավորն անգամ մեկնեց ջոկատով իր ընտանիքը փնտրելու։ Իր թագավորության բոլոր ծայրերում եղավ նա և ոչ մի շրջան բաց չթողեց,
անցավ դաշտերով ու անտառներով։ Փնտրեց նրանց ամենուրեք, գյուղերում, քաղաքներում, անտառներում և կիրճերում, մինչև հասավ Զաբոր Սարի մթին ու լայնատարած անտառներին։ Այնտեղ մի մուտք քարանձավում պատահեց սպիտակ երկար մորուքով մի ճգնավորի։ Եվ հարցրեց թագավորը բարեպաշտ ծերունուն, չգիտե արդյոք, թե նա որտեղ է թագուհին և իր որդի գարեհատը։ Կանգնեց ճգնավորը Խրոպինյան պանի դիմաց, նայեց նրան դատավորի պես խստահայաց և մարգարեաբար այսպես խոսեց. «Քո մեղքերի և հանցանքների պատճառով դու արժանի չես քո ազնիվ կնոջը և որդուն. Քո որդին կշտկի այն, ինչ կատարեցիր դու. Դու դժբախտություն ես մորավական երկրի համար, իսկ նա կլինի երկրի օշնությունն ու փրկությունը. Ինչպես քեզ են անիծում, այդպես նրան կօշնեն. Իմացած եղիր, որ դու նրան չես գտնի և երբեք էլ չես տեսնի. Կհայտնվի նա և կգա միայն այն ժամանակ, երբ մեր հայրենիքի կսկիցը առավել մեծ կլինի. Թշնամիները կսկսեն ոտնակոխ անել մեր երկիրը. Կթվա, թե մեր ժողովրդի վերջը եկել է. Այն ժամանակ կհայտնվի ահռելի ուժով գարեհատը, կքշի թշնամուն և Մորավիան կազատվի օտար բռնությունից. Իսկ դու գնա և ապաշխարիր»։ Զարմացած իր լսածից թագավորը վերադարձավ ամրոց։ Հասկացավ նա իր մեղքը։ Տանջում էր նրա խիղճը, կնոջ ու երեխայի կարոտը մորմոքում էր նրա սիրտը։ Մթին ամպիպես մռայլ շրջում էր նա ամրոցում, խուսափում մարդկանցից և միայնություն էր փնտրում։ Վերջապես նա նորից հավաքեց մեծազարմ մարդկանց և սկսեց նրանց հետ խմել առաջվա նման։ Բայց ուրիշի ուրախությունը չէր սփոփում նրան։ Վեր էր կենում սեղանի առջևից հյուրերին լքելով, և գիշերներն անհանգիստ սրտով թափառում էր ամրոցում ու բակում։ Եվ վերջացավ այս բոլորը նրանով, որ մի անգամ հուսահատության պահին նետվեց ամրոցի բակի անհատակ ջրհորը։ Ճգնավորի գուշակությունը Խրոպինի պանի տղայի մասին մի ակնթարթում տարածվեց ամբողջ մորավական երկրում, և ժողովուրդը սկսեց սպասել գարեհատ թագավորին։ Խրոպինյան ամրոցում նրա համար մշտապես բաց էր սեղանը, և պատրաստ էին ննջարանները, կարծես թե նա կարող էր ամեն րոպե հայտնվել։ Սպասում և փնտրում էին գարեհատին նաև Խրոպինի բնակիչները, պշերով և ժալկով քաղաքներում ապրողները, պշերովյան երկրի ողջ ժողովուրդը։ Ամեն տարի քաղաքներից ու գյուղերից հավաքվում էին մարդիկ և խմբերով զենքը ձեռքներին փնտրում էին գյուղերում, դաշտերում ու անտառներում, ըղձալի թագավոր գարեհատին, նրանց լավ ապագայի հուսատուին։ Կյանքը գնալով դժվար էր դառնում։ Տարեց տարի իրավազուրկ ժողովուրդը ավելի ու ավելի ուժասպառ էր լինում ծանր հարկերից, բայց թագավոր գարեհատի մասին եղած հավատը և լավագույն ապագայի մասին ճգնավորի արած զգուշակությունը ապրում էր նրանց մեջ։ Եվ երբ կայսր Իոսիֆի ժամանակ թեթևացվեց ճորդ գյուղացիների վիճակը, սկսեցին գյուղերում հավատալ, թե վերջապես հայտնվեց թագավոր գարեհատը, թե մոտենում են այն ցանկալի ժամանակները, երբ հարկերն ու կարերը կվերացվեն և բոլորն էլ լիակատար ազատություն կստանան։ Չհավատաց ժողովուրդը, երբ լուր եկավ, թե կայսր Իոսիֆը մեռել է։ «Կենթանի է նա», ասպես էին ասում ժողովրդի մեջ։ «Նա միայն թաքնվում է պաներից, որոնք չեն ցանկանում թեթևացնել գեղջուկների վիճակը. Կայսրն ապրում է մարդկանց մեջ, ծպտված շրջում է նա գյուղից գյուղ», և նորից կոչում էին նրան «Գարեհատ»։ Դա նոր թագավոր գարեհատն էր։ Բայց պաներին այդպիսի թագավորը դուր չէր գալիս։ Վախենում էին նրանից և կասկածում, որ գարեհատ անվան տակ գյուղից գյուղ շրջում են դժգոհ մարդիկ, խռովարարներ։ Ահա թե ինչու ամենուրեք հետապնդում էին գարեհատին։
Եղել են դեպքեր, երբ երկրի բոլոր մարզերում պայմանավորված ժամին գիշերները խորհրդավոր թագավորի որոնումներ են կազմակերպել։ Նրանք, ովքեր պաների մոտ ծառայության մեջ էին, որսորդները, անտառապահները, որսապետները, գրագիրները, բարապանները, զինվորները, զենքները ձեռքերին ծրվում էին գյուղերում և քաղաքներում, յուրաքանչյուր տուն ենթարկում խուզարկության։ Ավակներն ու քաղաքային խորհրդականները պարտավոր էին աջակցություն ցույց տալ։ Շրջանցելով յուրաքանչյուր տուն, ուշի ուշով տնտղում էին բոլոր գիշերները, խրճիթները, մառանները, ներքնատները, ձեղնահարկներն ու ամբողջ գյուղը։ Բայց նրան, ում փնտրում էին գարեհատին, ոչ մի տեղ չէին գտնում, չէր հաջողվում գտնել։ Հավատում էր ժողովուրդը, թե նա թաքուն քայլում է մարդկանց մեջ և սփոփում նրանց ասելով, թե շուտով կորը կվերջանա, որ շուտով բոլորն էլ լավ կապրեն։ Ամեն մի շենում, ամեն մի գյուղում նա մի ծանոթ ուներ, երբեմն էլ երկու։ Ծանոթին այցելում էր գիշերը, երբ տնեցիք քնած էին լինում, գալիս էր զրուցելու։ Նա անսպասելի էր հայտնվում, նա միջին տարիքի ու բավական բարձրահասակ մարդ էր, կապույտ մահուդի թիկնոցով, գլխին գդակ, երկար բաճկոնով և կոշիկների ճտքերի մեջ խրած երկար կապույտ անդրավարտիքով։ Ու թեկուզ հեղեղ լիներ, նրա կոշիկները միշտ էլ հայելու պես փայլում էին, և նա ինքն անձրևի տակ չոր էր մնում, ոչ գդակի և ոչ էլ թիկնոցի վրա մի կաթիլ անձրև չէր ընկնում։ Այդ թիկնոցը հրաշագործ հատկություն ուներ։ Նրա տերը երբեք չէր թրջվում։ Նա կարող էր չքնել, չուտել և չխմել։ Թիկնոցը նրա անտեսանելի էր դարձնում։ Նրան տեսնել կարող էր միայն նա, ում որ կցանկանար երևալ։ Գարեհատը հայտնվում էր մթնով։ Ներս էր մտնում փակ դռներից, նստում էր սեղանի առաջ, ծանոթ գյուղացուն հարցու փորձանում ամեն ինչի, բայց ամենից շատ այն մասին, թե ինչպես են վարվում մարդկանց հետ կորի ժամանակ։ Գարեհատը պատմում էր, որ ավելի ծանր տուրքեր կբարթվեն գյուղացիների վրա, որ նրանք տուրք կվճարեն ամեն ինչի համար, նույնիսկ սախավելների, իսկ հետո բոլոր այդ դառնություններին վերջ կլինի։ Այդ ուժից վեր տուրքերի գանձումը կվերանա, և այլևս կոր չի լինի։ Այսպես նստելով և խոսելով, առանց հաց ուտելու, անսպասելիորեն վեր է կենում գարեհատը և նորից հեռանում փակ դռներից, ինչպես եկել էր։ Նա չէր ասում, թե ուր է գնում։ Արևի մտնելուց հետո երբեք ոչ ոքի մոտ չէր մնում։ Մութ գիշերներին կախարդական թիկնոցի մեջ փաթաթված մեն-մենակ հարթավայրերով, ճահիճներով, ճանապարներով ու անանցանելի տեղերով հանգիստ ու վստահ, չվախենալով հետապնդողներից, թափառում էր ժողովրդի սփոփիչը։ Շատ անգամ էին հանդիպել նրան զինված հետապնդողները, որ մտածում էին բռնել ու կապկպել գարեհատին։ Իսկ նա քայլում էր նրանց կողքից իր ճանապարով, ավելի հեռու ու հեռու։ Քայլում էր նա բոլոր ճնշվածների կենթանի մխիթարությունը, մորավական երկրի լավագույն ապագայի, հույսի ու հավատի մարմնացումը, այն բազմաչարչար հույսի ու հավատի, որ ապրում է և թույլ չի տախեղտել իրեն, չի մարի և չի խափի։